Chers élèves, bonjour. Aujourd'hui, on va parler de la protection de l'environnement. On va apprendre c'est quoi l'environnement, les types et les conséquences de la pollution, le vocabulaire thématique, les gestes pour réduire la pollution environnementale. C'est le 5 juillet. Est-ce que vous connaissez cette date? C'est la journée mondiale de la protection de l'environnement. C'est quoi l'environnement? Les aliments que nous consommons, l'air que nous respirons, l'eau que nous buvons, bon nombre de médicaments qui sauvent des vies et le climat qui rend notre planète habitable proviennent tous de l'environnement. Et en dépit de ces bienfaits, nous continuons à polluer l'environnement. C'est quoi la pollution? C'est la dégradation de l'environnement. Il y a plusieurs types de la pollution. La pollution du sol, hori artotum, la pollution de l'air, oti artotum, et la pollution de l'eau, jiri artotum. Notre planète souffre de la pollution. Chaque jour, beaucoup d'animaux meurent. On les retrouve coincés dans les sacs plastiques, empoisonnés au bord de la mer, de la rivière, du lac. La pollution est la plus grande cause de maladies et de décès prématurés. Quoi faire? Շրջակա միջավայրի պաշտպանության համաշխարհային օրը, որը սահմանվել է ՄԱԿ-ի կողմից, նշվում է ամեն տարի հունիսի 5-ին։ Այդ օրը կազմակերպվում են մի շարք միջոցառումներ բնապահպանների և բնապահպանական կազմակերպությունների կողմից, որի նպատակն է համաշխարհային հանրության ուշադրությունը սևեռելու բնապահպանական խնդիրների վրա, ինչպես նաև շրջակա միջավայրի պաշտպանությանն ուղղված հետաքրքրության և համապատասխան գործողությունների խթանումը, մարդու էկոլոգիական գիտակցության ձևավորումը։ Մարդը, հանդիսանալով էկո-համակարգի բաղադրիչներից մեկը, իր գործունեության ընթացքում ազդում է մյուս բաղադրիչների, հողի, ջրի, օդի, բուսական և կենդանական աշխարհի վրա։ Ես, դուք, օդը, ջուրը, կենդանիներն ու բնությունը բոլորս միասին մի շղթա ենք, որ օղակն էլ պոկվի, մենք կունենանք կտրված շղթա։ Օրինակ, եթե միջակներին վերացնենք, ծաղկած ծառերը չեն փոշոտվի ու բերք չեն տա։ Բռնեցինք։ Տեսակ։ Մեղու չկա, միրգ չկա։ Բնության մեջ ամեն ինչ հավասարակշռված է և երկիր մոլորակի կյանքը դրանից է կախված։ Ես դա արդեն լավ գիտեմ։ Եթե կեղտոտենք լիճը, վնասակար կդառնա այգու պտուղը։ Եթե ես կեղտոտեմ մեր լիճը, վնասակար կդառնա իմ այգու պտուղը։ Մարդիկ առաջ չէին գիտակցում, որ պետք է պահպանել բնությունը։ Հիմա սկսել են շատ լուրջ մտածել շրջակա միջավայրի մասին։ Անգամ այդպիսի տոն կա աշխարհում։ Շրջակա միջավայրի պահպանության օր, որը նշվում է հունիսի 5-ին։ Դա իհարկե շատ լավ տոն է, բայց եթե մենք հոգատար լինենք բնության նկատմամբ, երկիր մոլորակի վրա ապրելն ամեն օր տոն կլինի։ Խախտվում է մեկ բաղադրիչ, խախտվում են նաև մյուսները, որովհետև բաղադրիչները բոլորը փոխկապակցված են. J'ai préparé un petit sujet
pour faire réfléchir à votre empreinte écologique sur la planète. Stop à la pollution. Je suis sûre que ce sujet vous a bien touché. Et il est temps de réaliser quelques éco-gestes quotidiens pour sauver la planète. Regardez. Ouvrir les rideaux au lieu d'allumer la lumière. La lumière naturelle est gratuite et plus saine. Prends une douche rapide plutôt qu'un bain. Ferme le robinet pendant que tu te savonnes le corps. Déplace-toi à pied, à vélo ou choisis le transport en commun. Les voitures sont très polluantes. Ne gaspille pas le papier et utilise les deux faces d'une feuille. Jette-le dans la poubelle. Chers élèves, est-ce que vous connaissez que dans la nature, il y a les verbes qui sont les ennemis et les amis de l'environnement? Սիրելի աշակերտներ, բառապաշարը հարստացրեք հետևյալ բայերով, որոնց պայմանական անվանել ենք բնության բարեկամ և թշնամի բայեր. Recycler, sauver, trier, protéger, conserver, arroser, planter, réutiliser. Les ennemis de l'environnement sont polluer, gaspiller, empoisonner, arracher, incendier, coincer, menacer, tuer. Եվ մի մոռացիր, որ պայմանականորեն նշված թշնամի բայերը քո խոսքում գործածես միայն ն, պա ժխտական մասնիկով։ Օրինակ, je réutilise les objets et je ne pollue pas l'environnement. Voici une très belle phrase qui est un extrait du Petit Prince d'Antoine de Saint-Exupéry. Առավոտյան, երբ արթնանաս, լվացվես ու քեզ կարգի բերես, պետք է անմիջապես կարգի բերես նաև քո մոլորակը. Quand on a terminé sa toilette du matin, il faut faire soigneusement la toilette de la planète. Voilà, c'est terminé pour aujourd'hui et je vous dis au revoir. N'oubliez pas que protéger l'environnement, c'est protéger la nature. Protéger la nature, c'est préserver la survie et l'avenir de l'homme sur cette planète.